Variereko, բեմի վրա մուլտիներն են եւ այսպես առաջին մուլտիվիտամինս ես միանգամից անսպասելի պատկերացրեք երկու աղջիկ դալմա մոլում։ Արի, լսի, արի, նկար։ Լսի մի հատ բան արա։ Դավայ, ես գուչիով մի հատ ցենս նկարի։ Կանգնի, կանգնի, կանգնի։ Всё, շատ լավ է։ Շատ լավ է։ Հիմա է Զարայով, Զարայով։ Զարայով գնաց, շատ լավ է։ Ահա, մի օպե, մի օպե։ Բայց չանելով գնա, չանելով։ Հա, բայց դեմքը չերևու։ Դեմքը ջանդամ դու նկարի։ Նկարեցի։ Հիմա մի հատ ցենս բանը Ֆաբիանը։ Նկարեցի։ Բաս էսի գցում Instagram, բաս էսի։ Ակցի Instagram։ Instagram-ը, բաս Facebook-ը գցեմ։ Ահա, всё, լավ։ Շատ լավ։ Ա կներեք մեզ պետք չի ձեր ապրանքները չա։